Մի խոսքով շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Իսկ տարածքում ինչ-որ մեկին չես տեսել, կասկածելի մեկին։ Չէ, ինչ ես արցնում։ Դե, այդ հրդեհը ինչ-որ բանից ա, չէ՞ բռնկվել։ Քո ջղեն ասաց հայացքից։ Կատակի ես տալիս, բայց ես լուրջ եմ ասում։ Դե հին սենյակ ա, հալից ընկած ա վաղուց։ Երևի ինչ-որ բաց միացում ա եղել ու կայծ ա տվել, դրանից էլ հրդեհն ա առաջացել։ Այդ կրակը շատ արագ ու միանգամից բռնկվեց։ Լավ, մոռացի, անցած թեմայա։ Հնարավոր չի այդ մոռանալ։ Մուրա։ Ինչ կա, ինչ եք անում։ Նոր հրդեհ ենք պլանավորում։ Լավ, ես գնամ սենյակ, եվս մի անգամ մերսի։ Եվս մի անգամ խնդրեմ։ Հա, ընտեղ չէիր գնում։ Չէ, ապեր, էլ չեմ գնում։ Հետո ինչ ա եղել, ինչ ես կատաղել։ Ինչ էիք անում նոր։ Հունգակի կանգնած խոսում էինք, ասում էր ապրես, որ կյանքս փրկել ես։ Հա, բա ոնց։ Ինչ։ Ինչ ա եղել։ Ընկերը տեսել ա դուրսը Կամիլայի հետ խոսալուց վատացել ա։ Ո՞վ ա վատացել։ Ես ընդամենը հարցնում եմ ինչ ա կատարվում։ Հետո քեզ կլինի ինձ պես, որ ասենք Կամիլան ընկերուհի չլինի։ Արա Կամիլան ով, եսով, Կամիլան ինձ ինչ։ Ես էլ եմ ասում միջայլոց։ Այսինքն ամեն դեպքում մի բան կատարվում ա։ Նախ չէ, հետո քեզ ինչ։ Դե ինձ են որ… Ապրել ոչինչ, դու գիտես որ ինքը ինձ ա հավանում։ Էդգար, այդ նենց բան ա, որ այսօր տենց ա, իսկ վաղը կարա փոխվի։ Սոր դու էլ քեզ նենց ես բան, իբր ամեն ինչ գիտես, հա։ Սոր հատուկ անես, ավելի հունից դուրս գա։ Ես իրա հունից դուրս գալու տրամաբանությունը մի քիչ չեմ հասկանում։ Էդո, Կամիլայի հետ ինչ կա։ Հանդիպում ես հետը։ Ընկերուհի դա։ Չէ։ Բա ինչ ես ուզում, գնա ասա իրան, որ անտարբեր չես։ Մետ ինչ գործում ես։ Այսինքն ուզում ես ասես ձեր մեջ բան չկա։ Չէ, հանգստացի, ուղղակի խոսում եք։ Մարդ չի ուզում է սենյակում ավել մնալ։ Իբր ինչ արեցիր, հենց մի քիչ դզվում ա, ցած մի անգամից քրիվես գցում։ Դե նա է։ Ամենաստան։ Հասցնեմ խմեմ ու գնամ, փորձի անեմ։ Ինչ կլինի, որ ուշանաս փորձից, այտենց բան կյանքում չի կարա լինի։ Այս աշխարհում ես ամեն ինչից կարամ ուշանամ, նույնիսկ եթե մի օր ամուսնանամ, հարսանիքից էլ կարամ ուշանամ, բայց փորձից կյանքում չեմ կարա ուշանամ։ Տարօրինակ մարդիկ եք, գիտես։ Էստերն ուրա։ Չգիտեմ, երևի խոհանոցում ա էլի։ Այ պարտաճանաչ աղջիկը ինքն ա։ Էդ ուզում ես ասես, որ ես անպատասխանատու եմ, հա։ Չէ, չէ, ես դից բան չասեցի։ Արի։ Չէ, բայց ոնց որ ասացիր, է։ Արի։ Սիմա, կարաս բացատրես ինչ ա եղել։ Քես լացում։ Սիմա։ Ինչ ա եղել։ Կարող ինչ որ մեկը բան ասել։ Լավ, նենց ես հիմա լացում, ոնց որ արդեն հանել են, դու էլ տեղ շունես գնալուս հիմա։ Երեխեք, եթե իրոք մեզ բոլորիս հանեն։ Երեխեք, ես չեմ հասկանում, ի՞նչ ա կատարվում, Սիմային են հանում։ Եթե Սիմային հանեն, ուրեմն մենք բոլորս պետք ա մեր ճամբրուկները հավաքենք։ Եթե մի օր շուտ արթնանաք, զբոսնեք միջանցքով, մարդկանց հետ զրուցեք, ահագին բաներ կիմանաք խոսակցություններից։ Խոսակցություններից թե բամբասանքներից։ Էդո հենց այնպես չեն խոսում։ Լավ, եթե տենց ա, ասա, ով ա խոսածել, գնանք ճշտենք։ Ժողովուրդ, ես հեռու բարեկամ ունեմ, ազատ տուն ունի։ Մի հոգու տեղ կա, եթե մարդ կա, որ տեղ չունի գնելու, ասեք։ Մի րոպե։ Փաստորեն դա ճիշտ ա։ Ինչի դու մտածում ես, երեկվա հրդեհից հետո այդ հարցով ոչ ոք չի զբաղվելու։ Քեզով ա ասել, որ հանրակացարանը փակվում ա։ Անձամբ իմ ականջով լսել եմ, թե ոնց ա տիկին Լալան հեռախոսով խոսում այդ մասին։ Ապե, բա մի հատ չհարցրեցիր, է ճիշտ ա թե չէ։ Կամ լավ, եթե դուրս են գալու, երբ ենք դուրս գալու։ Չէ, չի կարա սենց լինի։ Դե չգիտեմ, արդեն վեշերս հավաքել եմ,
Գնամ քիչ-քիչ տեղավորվեմ էլի։ Չմոռանաս մեզ։ Այսօ իմ մոտ կտեսնվենք էլի։ Երեխեք, ինչ ենք անելու հիմա։ Ու դու պետք է արվի, ինձ չի կարողնա։ Պաստորեն իրոք պետք է մնալու տեղ մանգանք, հա։ Երեխեք, բայց ես ինչ եմ անելու։ Ես ինչ եմ անելու։ Լավ, ասենք դուք երեք տղաներով ինչ որ մի բան որոշեցիք։ Բայց ես Կամի, Էսթեր, դուք ինչ որ տարբերակներ ունեք։ Դեռ չգիտեմ։ Լավ, գնամ տղերքին ասեմ իրանք էլ իմանան։ Սաս ոնց ես, նորմալ ամեն ինչ։ Ես ինձ ինչ ա եղել։ Դե երեք անգամ ծուխ շնչացիր, մտածեցի մինչև մեկ գլխացավ կունենաս։ Արեգ, սաղը իրարդ հավաքած այդքան առողջություն չեք ունենա, ինչքան ես։ Կիբորգ ես էլի։ Կիբորգ ասեցիր, հիշեցի, մեն ընկերդ ուրա։ Ոթ էլո, ես եկար։ Բա չես ասի ստեղ միտեղ թաշկինակ ենք գտել։ Կիբորգը իրա հետ է իր։ Հետո, պատասխանի, մունատը պճացել, հա։ Հեչ լավ բան չի եղել տղերք։ Սա խոսում եմ, որ հանրակացարանը այսօր եկուց փակելու են արդեն։ Ո՞նց։ Դե ինձ, Արիկ։ Այս Սիման էր խոսում։ Սկզբում չհավատացի, բայց հետո այն բան եկավ։ Այն տղա երեւ լավ չեմ հիշում անունը, մի խոսքով ինքն էլ ասեց, որ Լալայից ա լսել։ Ստեղ էլ բախտս չբերեց։ Մինչև 5-րդ դասարանը 3 դպրոց են փոխել։ Դե որովհետև 3 թաղ ենք տեղափոխվել։ Ամեն անգամ նույն վախը։ Էդ հետո անվանեցինք սթրես։ Դե ամեն անգամ տեղափոխվելուց ամեն ինչ քանդվում էր, ոնց որ զրոյից սկսվեր։ Ինչ վատ էր։ Նվագում էինք, հա, ոչինչ, տիկին Լալային խանգարում էինք, բայց դե հարմարվել էինք տեղեր էլի։ Հետո բնակիչների հետ էլ էինք հարմարվել։ Հիմա պետք է էլի նոր տեղ մանգանք, նոր մարդիկ, նոր շրջապատ։ Լավ, արեք, գիտեմ, որ ես ամենը ծանր ես ստանում, բայց այսքան մի նեղ մի բան կանեմ։ Հանկարծ չլացեք։ Դու ուր ես գնում։ Գնամ հաստատ բան իմանալ։ Գնում եմ երկրից, Աստված տա Իտալիայի ակադեմիայի կրթաթուշը կստանամ, թողնելու եմ գնամ։ Համբերի, մի բան կգտնենք։ Հավատում ես ասած այդ։ Դե հա։ Լավ որ հավատում ես։ Հա, հայտարարության եմ տեսել ինտերնետով։ Չէ, ես ուսանողուհի եմ։ Այդ ոչ մի բան չի նշանակում, ես աշխատում եմ ու կարող եմ վճարել։ Հա, եթե նորմալ գներ ասեք, կվճարեմ։ Հիմա վարձով տուն գտնելն էլ անհնար դարձել, չգիտեմ ինչ ենք անելու։ Սա լավ կլինի երևի։ Սենք մեկ հատ բաժարի համար որակ փագեն անրակացանան, կամարդ փագեն թողմեզի տիրություն են։ Հա, բայց ոչ մարդ ա զոհվել, ոչ էլ վնասվել ենք, կարանք չէ հիմա հանգիստ ապրենք։ Որ մեկին մեր բան աղեր։ Ոչ մեկին ոչ մի բան էլ չէր լինի։ Դու ինչ գիտես, որ չէր լինի։ Մի րոպե, դու այդ սենյակում չես եղել։ Անկապ խոսա, ինքն էր այդ արջինան ու ինքը պետք է մտածա ինչ ա կեղ։ Ուտեղ ուրախ եղա, որ ոչ մի բան չաղա ոչ մեկի։ Ես չեմ կարա։ Երեկ ինձ աշխատանքից էին հանում այսօր ստեղից։ Շատ մի մտածի, ամեն բան լավ կլինի, Աստված մի դուր փակում ա, մյուսը բացում ա։ Հա, ուղղակի իմ կյանքում միշտ դուրները փակվում են։ Դուք էլ տեղ չունեք մնալու։ Իսկ դու։ Ինձ թվում ա ստեղ բոլորս էլ տեղ չունենք մնալու, եթե ունենայինք սաղ ինչ էինք անում։
թե կուզես։ Որոշեցի վերջին անգամ այստեղ թեյ պատրաստել։ Մի պահ մոռանամ ամեն ինչի մասին, նստեմ ու թեյ զվայելեմ։ Չմտածեմ, թե որտեղ պետք է ապրեմ, ոնց պետք է վճարեմ։ Գիտես, առաջ այստեղ ենքան ուրախ էր անցնում։ Բոլորս խոսում էինք իրար հետ կիսվում, միասին հաց էինք ուտում, խաղում էինք։ Մոռանամ ես ամեն ինչի մասին, նստեմ, թե ես վայելեմ։ Կուզես… Խղճ աղջիկն էլ մեր օրիա, դերեկա շեկած արդեն դունան գալիս։ Նո՞ւմ ես ինչա կատարվում։ Հա։ Դխուրա։ Դու տեղ ունես մնալու։ Մի բան կմտածեմ։ Դու։ Ես էլ։ Նենց իմ համար չէի մտածում ուղղակի։ Այստեղ ինքան երեխեք կան, որ հանրակացարանը իրանց վերջին հույսն էր։ Նա։ Հիմա հասկանում եմ, որ իրոք տենց է։ Ու որ մտածում եմ ես ամենը ինչի համար, հա։ Գամիլը հրդեհսթից բան չի։ Շենքն իրոք ունի հակահրդեհային համակարգի կարիք։ Ու որեսքան մարդուց տեղ պահում են, կարող է մի օր իրոք վառվեն։ Դե հա, ես էդ էլ եմ հասկանում, բայց հնարավոր է, չէ՞, ուղղակի այդ խնդիրը լուծել, ոչ թե որոշել, որ պետք է կացարանը փակել։ Դու ինչ-որ իդեալական աշխարհի մասին ես խոսում հիմա։ Վատ է, էլի։ Որ արդեն սովորական բաները մեզ թվում են անհավանական։ Եդո ներեք նեղված էր։ Ինչի՞։ Քո պատճառով։ Այսինքն դու մեղավոր չես, այդ նկատի չունեի։ Չհասկացա քեզ։ Որ ինձ ու քեզ տեսավ միջանցքում, խանդեց։ Իսկ դու չբացատրեցիր, որ դրա կարիքը չկա։ Իսկ դու կուզեիր, որ բացատրեի։ Այսինքն։ Դե այսինքն քո համար կարևոր է, որ այդ ինչ խանդի։
Լուրջի մեդա պետք է քննարկենք։ Չգիտեմ։ Կապ չունի ովը։ Էդոն թե ուրիշ մեկը։ Ով է լինի, եթե մտածի, որ ես ու դու, դե որ մենք մի խոսքով այդ հիմարությունը։ Ես հենց տենց էլ իրան ասել եմ։ Հենց տենց։ Դե մի երկու բան էլ ավել եմ ասել, բայց ավել լավա հիմա չկրկնեմ, չնեղվես։ Այս չեմ էլ կասկածում, որ քո բառապաշարը շատ հարուստ է։ Մերսի։ Մի խոսքով, կարաս հանգիստ ունես, Էդոն էլ մեր պապը ոչ մի բան չի կասկածում։ Վայ, անչափ շնորհակալ եմ, սիրտը ստեղն ընկավ, գիտես, իմ համար էդ այնքան կարևոր էր։ Այդ հետ հաստատ է։ Ասում եմ փակվում է հանրակացարանը։ Մի հարվածով հարցը լուծեցինք։ Ապրես, լավ գործ արեցիր։ Էդ ի՞նչ լավ բան ասեցիր, ես հիմալայի տենց այն սոսին այդքան չենք տանջի։ Նենց որ աչքներս լույս լինի, ես մի նպատակին էլ հասանք։ Հա, բայց կարող է դրանք մի բան անեն գլխներիս սարքեն։ Այսինքն չենք կարա դեմնա առնենք։ Դե պետքա գաս, մտածենք, հասկանանք ինչ ենք անում։ Արդեն հրամանակա, որ շենքը շահագործումից հանելու են։ Չնայած ինչ եմ խոսում, ոչ միտքս է հիմա նորմալ աշխատում, ոչ էլ հույս ունեմ։ Լավ, ընդմիջումս է, ես հեսա կգամ։ Գնում տեղ չես հասնում, գնա, պերերի վտ վերջացավ։ Բան եմ մոռացել։ Յա, ես նենց աշխատեցիր, հիմա էլ գնում ես հանգստանալու, հա։ Նվեր ջան, մեկա գործ չկա, մի ժամով գնամ մաքուրոթի գամ։ Ես չեմ հասկանում, ես ձեր նման գլուխ պահող աշխատողներ կյանքիս մեջ հլը չեմ տեսել։ Չեմ հասկանում, գործ չկա, դրա համար են աշխատողներս գլուխ պահում, թե աշխատողներս գլուխ են պահում, դրա համար գործ չկա։ Ոչ գործ կա, ոչ գլուխ կա, ոչ էլ փող կա։ Նվեր ջան, մի ժամից կգամ, լավ։ Գնա։ Յա, ես մեկը գնաց, հասկացանք, դու ուր ես ուզում գնաս։ Շեֆչյանի իշ մեղքս թաքցնեմ, գնում եմ աշխատանքից։ Ո՞նց։ Ատենց, ոչ գործ կա, ոչ փող կա, մենում եմ ինչ անեմ։ Գործ ես գտել, հլը ճիշտն ասա։ Հա, ասում են ընդ է համ փող կա, համ գործ կա, համ էլ կանխավճար են տալի։ Գնացեք, սաղտել էտեք, նվերը ձեզ բերի, պահի, փայփայի, ձեզ ցրտից, կարկուտից ու անձրևից պաշտպանից դուք թողեք ու գնացեք։ Գնա մեծ ջրերում լողալու։ Լավն այ քեզ։ Բայց նայ, հա, կարող է գործ դնեմ, կանչեմ էլի հետ գաս։ Լավ։ Էդո, չես անում։ Ապեր դե, ոնց որ առաջին անգամ է, որ ես սենյակում մարդ չկա, բոլորը խառն են, վախեցած են, դժգոհ են, մտածում են ուր են գնալու, որտեղ են ապրելու, ոնց որ փախստական լինենք։ Հա դու ինչ ես անում։ Արեք, դու միշտ ասում էիր, որ ես ամեն ինչից դժգոհ եմ, չէ՞, նվնվում եմ, մրթմրթում եմ։ Դե հիմա, քանի բոլորը դժգոհ են, ես որոշեցի չդժգոհ եմ։ Եկա ասեմ, որ նստեմ, մտածեմ մի քիչ։ Իսկ այդ մտածելուց մեջ մտնուման տուն մանգալը։ Արեք, անես դիր, նստի, ընկնես ին վայբի մեջ, կհասկանաս ինձ։ Դիր։ Ինչ ենք անելու։ Ինչ-որ բան մտածել է պետք։ Ասենք, որ մտածեցիր ինչ է փոխվել, ու արեք, ինչ-որ տարբերակ ունես դու։ Փոքր ժամանակ լավ էր, չէ՞։ Ոչ մտածում ենք, որտեղ ենք ապրելու, ոչ մտածում ենք, որտեղ ենք քնելու։ Այդ խնդիրների մասին համ մեր փոխարեն մտածող կար, համ էլ դրանք լուծող։ Ո՞նց ես։ Եսիմ։ Արենստիվ,
Դու էլ ընկի մեր վայբի մեջ, մեր դասարանից ես դու։ Լալային դեսել եք։ Իսկ ձեր համար տարօրինակ չի, որ բոլորը հավաքվել են, խառնվել են իրար, բայց Տիկին Լալան մեզ ոչ մի բան չի ասել։ Դե ինչ որ բան չի ասել, գոնե որ փորձենք մեր կաշիները փրկել։ Գիտես, կաշին փրկելու համար ընդհանրապես պետք չէ որ ինչ որ մեկը ասի։ Այդ նենց բանը, որ ինքն իրան կատարվում է, բնած դա էլի։ Ես լուրջ եմ ասում։ Տիկին Լալան ոչ մի բան չի ասել, չի զգուշացրել, բայց հանրակացարանի կեսը արդեն հավաքել է իր իրերը։ Դե երևի ճիշտ են անում, հիմա շատ դժվար հատում փնտրելը։ Հաստատ մեզնից գոնե կեսը էլ լավագույն դեպքում, մի քանի օր գիշերելու են դուրսը։ Ուր գնում եմ Տիկին Լալայի մոտ, ես մինչև իրանից չլսեմ չեմ համոզվի, որ ես ամեն ինչը ճիշտ է։ Դե կորցնելու բան չունենք, եկեք։ Կարա սենց լինի, հաստատ մի բան պետք աստեղ լինի։ Այդ թղթերը մի փորփրի, հա, այդեղ բանալի չկա։ Հա, հասկացանք, հրդեհ է եղել, բայց մարդիկ չեն վնասվել, չէ։ Հա, բախտներս բերել է։ Կարողա շանս տան։ Ինչ շանս Արսեն, ինչ շանս։ Դե հրդեհ է եղել, բայց մարդիկ չեն տուժել, կարողա հակահրդեհային համակարգ ստիպեն տեղադրեն, մինչև… Չէ, արդեն ուշը։ Ուշ կլիներ, եթե ինչ-որ վատ դեպք տեղի ունեցած լիներ, բայց ոչ մի բան տեղի չի ունեցել, ուրեմն հլա ամեն ինչ կորած չի։ Կորած է, մենք ամեն ինչ փորձեցինք, ամեն ինչ արեցինք, բայց… Քանի տարի այս դրա հետևից եմ ընկել, քանի տարի է ինքը մարդկանց վրայով քայլում, ու մինչև հիմա քայլում է, ու մարսում է։ Իսկ մենք ոչ մի բան չենք անում։ Չենք անում, Արսեն։ Չնայած քո տարիքում ես էլ եմ եղել մաքսիմալիստ, բայց դրա հետ մեկտեղ հասկացել եմ, որ մեր գործիքները ավելի քիչ են, մենք ավելի սահմանափակված ենք, սահմանափակված ենք ճշմարտությամբ, արդարությամբ։ Հա, կարող է, մենք չենք ջարդում, փշրում, բայց արդարությունը մեր կողմում է, ուրեմն մենք պետք է հաղթենք։ Այսքան տարիներից հետո իմ համար ամենադժվարը պարտությունը ընդունելն էր։ Դու հասկանում ես, չէ՞։ Հիմա ես դա ընդունում եմ, ինչքան բարդ է։ Ես չեմ ընդունում, չեմ էլ ուզում։ Շավո, եկար ասար քո գործին։ Սիրուն կշես մեքենաս, գիտես որ ուրիշներին չեմ հարմարվում։ Հիմա ինչ մնաց, մի քիչ սպասենք ու այդ շենքը առնելու դիմումը ներկայացնենք, չէ։ Դե հիմա դրանք արդեն հեշտարվող գործեր են, դու են ասա, այդ կտացդ գործից դուրս ես եկե, չէ։ Դուրս եմ եկե, այսօր ասեցի վերջ։ Ինչ ես վրազելու չեմ հասկանում, բանալիները հելը մեր ձեռքի չէր, իսկ ինձ մարդ էր պետք ընդեղ, որ հետևեր այդ ամեն ինչին։ Ես էլ մտածեցի վերջ, սոսը կկատնեմ ու վսյո։ Ահա, այդ է կելի, ես էլ որ ձեր նման մի անգամ ինձ ենց ուրախանայի, մինչև մը ոչ մի բանի հասած չէին կրնի։ Գիտես իրանք հանգիստ նստելու են։ Չէ։ Չէ, եթե քո քթի տակից գանք պապրանքը տանեն, հանգիստ կնստես, հա։ Հնես որ իրանք էլ չեն նստելու հանգիստ ու պատրաստեղի պատասխան հարվածի։ Հա, հիմա ինչ անեմ, գնամ ասեմ հետ ընդունի։ Չէ, հիմա արի գնանք տուն, մտածենք ինչ անենք։ Չգիտեմ ուր եք գնում, բայց էլի եմ ասում, անձամբ իմ ականջով լսել եմ, որ Տիկին Լալան խոսում է դրա մասին։ Իսկ ես կարամ իմ ականջով լսեմ դա։ Դե հա։ Դե հա, հարցնենք։ Լսեմ ոնց Տիկին Լալան ասում, որ երեխեք ջան, կարող եք հավաքել ձեր իրերը ու դուրս գալ, որովհետև դուք էլ այստեղ չեք ապրում, կարամ։ Հա, խնդրեմ, եթե չես հավատում, իրանից հարցրու։
Կամիլա, ես դու ես ջղայն ես լինում։ Էդո գիտեիր։ Ես։ Եկեք։ Ինչ եք եկել։ Կներեք, բայց մեզ հետաքրքիր է մեր ու այս հանրակացարանի ապագան։ Ուզում ենք իմանալ։ Սիմա, դե Տիկին Լալա, բոլորիս անհանգստացնում է, շարունակելու ենք այստեղ մնալ թե ոչ։ Հազար բան են խոսում։ Ուզում ենք իմանալ այդ ինֆորմացիան ճիշտ է թե չէ։ Հա թե չէ։ Գիտեք, այստեղ լիքը երեխեք կան, ովքեր չգիտեն թե որտեղ են մնալու։ Հա։ Մեկը ես։ Դե ես էլ։ Ինչ ենք անելու։ Ես ձեզ այստեղից դուրս գալուց հետո որտեղ ենք մենք մնալու։ Դե կարող եք մնալ այստեղ, ասենք, մինչև խորձերություն, ես դեմ չեմ։ Թույլ եմ տալիս։ Բայց ուր ենք գնում։ Գրողիցոց։ Եթե սա փակվում է, ուր եմ գնում։ Հարցը գրողիցոցից դուք մնացեք այս թույլը։ Այսինքն ամեն բան ճիշտ է։ Դե հա, չեք տեսնում, որ փաստորեն ամեն ինչ ճիշտ է։ Հա, ներեխեք։ Վերջ, հա, վերջացավ այսքանով։ Մերջ։ Բայց հիմա ինչ ենք անելու։ Որտեղ ենք մնալու։ Բա, ասում էինք, չէ՞, չէիք հավատում։ Ես էլ ուզում էի փորձի գնալ։ Պարզվում է, ոչ էլ կկարողանամ սրանից հետո փորձերի գնալ, որովհետև պետք է մնալու տեղ մանգան։ Լսի դուք, չգիտեմ ոնց, ես որ հաստատ չեմ պատրաստվում առանց տանիք մնամ, պիտի մի բան մտածենք։ Դե հա, հա։ Լսի ինչ ես անում, ներվայնացա արդեն, եթե չես նկատել հետդ եմ խոսում։ Նոր էտյուդ եմ մտածում։ Գիտես, ավելի լավ է տան մասին մտածես։ Իմ էտյուդն էլ է տան մասին։ Գիտես ինչի մասին է։ Այն, որ էտյուդի հերոսը չի կարողանում տուն գտնի քաղաքում։ Ընդհանրապես նրա մասին է, որ հերոսը չի կարողանում իրան գտնի աշխարի վրա։ Բա վերջում ինչ ալ ունի։ Վերջում եթե բախտս բերեց, դասախոսս բարձր կնշանակի։ Ծիծաղալու չէր, հա։ Դե ասում են, որ հումորով չեմ։ Լավ, գնամ իրերս հավաքեմ։ Բայց ես լուրջ էի հարցնում, վերջում ինչ ալ ինում։ Չգիտեմ, այս հետյուտը դեռ վերջ չունի։ Հոբոյնը չի ասնում։ Դե ինքն բարձր ես դրել։ Նա տեն աթորում բեր։ Ոսք եմ տալիս, եթե դու ինձ օգնես, քեզ համով բան կհյուրասիրեմ։
օգնեմ քեզ։ Ես էլ ճամպուկը, ասում ես ինչ է հյուրասիրելու։ Պահպահակ։ Գիտեի, որ իմ սիրած սենդվիչն է։ Ես էլ եմ շատ սիրում։ Մենակ չազես, որ սրա համար ես ինձ օգնել։ Բայց ինչի՞ համար։ Չնայած ես պահպահակի համար արժի ես չարչարվել։ Բայց մեկա ես գիտեմ, որ դու առանց այդ էլ ինձ կօգնեիր։ Ախր ես ինչ իմանայի, որ այսքան շուտ էին գնալու, որ իմանայի սենց շուտ էին գնալու, նույնիսկ այդքան հեռու չէի դնի ճամպրուկս։ Որ իմանայի սենց շուտ են գնալու, ճամպրուկիցս իրերս չէի հանի ու չէի դասավորի։ Որ իմանայի սենց էր լինելու, այսքան ժամանակ չէի վատնի, մի հատ նորմալ տեղ կգտնեի։ Գիտես, շատ եմ վախենում, բայց որ մենք տեղ չգտնենք մնալու ու մեզ ոչ ոք չընդունի։ Դե եթե փող աշխատենք, ամեն տեղ էլ կընդունեն։ Դենց է, չէ՞։ Դե լավ, ես էլ գնամ իմ իրերը հավաքեմ։ Չեմ սիրում, որ վերջում են հավաքում։ Հա, բայց մենք ոչ մեկս չգիտենք վերջին պահը երբ է։ Արեգ, ճիշտ է, մենք այդքան էլ մոտ չենք, բայց ես հանակացանը վերջին շրջանում ամենալավ բանն էր, որ իմ հետ կատարվեց։ Հոստուր, որ մենք իրար… Չէ, չենք մոռանա իրար, կապի մեջ կլինենք։ Ռամիլա, սպասի։ Ինչ ասա։ Ուր ես գնում։ Գիտես, մի հարցրու, կարող Էդոն տեսնի ու հանկարծ ուրիշ բան մտածի։ Լավ, նեղացել ես ասացներիցս։ Ինչ ես ուզում։ Ես իմ, չգիտեմ, ինչ-որ խառն եմ բոլորը, իրերն են հավաքում, չգիտեն ինչ անեն, դու էլ գնում ես։ Հա, գնում եմ, որ ես էլ իմ մնալու տեղի հարցելուց եմ, մնամ ինչ անեմ։ Լավ, դե գնամ։ Վայ, շնորհակալ եմ, որ ինձ թույլ ես տալիս։ Ես, ես ինչ, Էդոյից հարցրու, կարող ինքը չի թողնում։ Լսի, ինչի ես նենց անում, որ ամեն անգամ փոշմանեմ, որ այդ երկու բառ խոսել եմ։ Չես սովորում սխալների հետ վրա։ Ճիշտ ես, կուղվեմ։ Էդոյի աչքը լույս։ Կամիլա, որ Էդոն հարցնի, չասես, որ խոսել ենք։ Գիտեի, որ Կամիլի հետ ես գալու։ Ես ուզեցի գալ։ Պաստորեն, երբ ուզում ես, տնից գնում ես, երբ ուզում ես, գալիս ես, հա՞։ Պապ, կարաս բացատրես, ինչի ես որոշել հանձնվել ու ամեն ինչ թողնել։ Արսեն։ Հենց մի նայ, ճիշտ է ասում, ես երեխեն գնացել մտել էր դրանց մեջ ու պատրաստ էր մինչ վերջ գնալու, որ օգներ քեզ, իսկ դու հիմա խաղի կեսից իրան հետ ես կանչում։ Խաղը դեռ չվերջացած, դու մտածել ես, որ պարտվել ես։ Այդ ցավն ենց է դա, որ դու սա խաղ ես համարում, բայց խաղը վաղուց ավարտվել է, ամեն ինչ շատ լուրջ է։ Ես գիտեմ, ես լուրջ եմ ընկալում ես ամեն ինչը, պապ։ Կամիլ, համակերպվի ես մտքի հետ, վերջ։ Արթան ջան, պատրաստ է։ Դուր։ Ես ինչ ա, պապ։ Ոչ մի բան, դու տուն գնա արդեն, արդեն երեխուն տուն տար։ Մի րոպե, ես չեմ եկել, որ տուն գնամ, պապ։ Չի հասկացա, հետ տուրել է, Կամիլ։ Կամիլա, տուր ինձ, չափերդ արդեն անցնում ես։ Հեռացում, լուրջ, պապ, որոշել ես գործից դուրս գալ։ Ես գիտեի, որ չես հասկանա, բայց իմ գործում տենց է, կամ գործը տես կիսա թողնում, կամ ընտանիքդ։ Պապ, դու երբեք չես բողոքել քո գործից։ Արդեն պետք չի։ Պապ, ախր դու չես կարա սենց բան անես, սենց ճիշտ չի, հետո փոշմանելու ես, որ այդ Արտուշին թողել ես Անիեն, ինչ որ ինքը ուզում է։ Ես պայտակարած որոշում չի, ես սրա մասին վաղուց եմ մտածել։ Դու գործից դուրս չես գալու, Կամիլա, չափերդ արդեն անցնում ես,
Ինչ ուզում ես, արա պապ։ Ես ամեն ինչ կանեմ, կգնամ հետ հանրակացարան, երեխեքին կհավաքեմ ու մենք բողոքի ակցիա կանենք։ Մենք ամեն ինչ կանենք, որ այնտեղից դուրս չգանք, պապ։ Այ այդ հաստատ չես անի, որովհետև աչքի կընկնես։ Արտուշը կսկսի քեզանով հետաքրքրվել։ Չես անելու տենց բան։ Ուրեմն դու էլ գործից դուրս չես գա։ Լիքը ծանոթներ ունես, պապ, քո ծանոթների միջոցով մի բան արա։ Մի բան արա, որ մեզ չհանեն այդ հանրակացրանից։ Եթե դու չանես, ես կանեմ, պապ։ Երեխեքը այնքան հուսահատ են, որ հաստատ կմիանան իմ ակցիային։ Ինչ ես տեսնում։ Արտահայտվի։ Ասա, որ սխալ եմ արել, թույլ եմ։ Բայց ինձ այս լավ գիտես, չէ՞, որ ուրիշ տարբերակ չկա։ Չէ, Վարդան։ Կա տարբերակ ու դու լավ գիտես, թե այդ տարբերակը որն է։ Ինչ է կատարվում։ Իրերը հավաքել ես։ Բարև ձեզ։ Սա ինչ է։ Հրաման, շենքը շահագործումից հանելու և վթարային ճանաչելու մասին։